Duc de tu mai gălhavor teman, tagavaru martura gavecane, barevdes. Stepana Kertu mai soș, bazma mart, Andra Havake Meknarkel, Kazma Kerpișnere Haitara Relen, Hamajogovor Takan Nor, Sharjum, Skaselu Masin. Ore Rarach Michanski apașar Japakman, Jogovor Takan Sharjum, Bogoki Yerter, Irakana Snum, Stepana Kertu, Pahanjelov, Batsel Lachini Michanski, Eva Pahovel, Arzahi Benakishneri, Iravun Knežnu, Anvatan Gutsune. Bruselum Hayastani Varchapeti, Aderbejani Nahagahi, Ev Europa Kanhorerti Nahagahi, Yerakom Handi Puma, Kayana Lue, Vaga, Yerevani Jamana. Հուլիսի 21-ին նախատեսված հանդիպումը 3 անակնկալ կերպով տեղափոխվեց ավելի վաղ։ Այդ մասին կառավարության նիստում հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շաբաթ օրը հուլիսի 15-ին Բրյուսելում նախատեսված է իմ հանդիպումը Եվրամիության խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի հետ։ Ես հաստատել եմ իմ մասնակցություն այդ հանդիպմանը։ Հույս ունեմ հանդիպման ընթացքում առաջընթաց արձանագրել խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններում։ Երակողմ հանդիպման մասին ազդարարելուց ժամեր անց հայտնի դարձավ, որ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն է անվտանգության խորհրդի նիստ հրավիրել։ Քննարկել են Արցախի լիակատար շրջափակման խորացող հետևանքների հաղթահարման քայլերը։ Հարությունյանը նշել է, որ արտաքին քաղաքական դաշտում իրականացվող ջանքերը և Արցախ-Հայաստան միջանցքի ապաշրջափակման վերաբերյալ տարբեր միջազգային կառույցներից ու պետություններից հնչող կոչերը դրական արդյունք չեն տվել ոչ միայն Արցախի շրջափակումը ճեղքելու, այլև Ադրբեջանի Ջանինը կրտումները զսպելու հարցում, ինչն ավելի ակտիվ և հասցեական աշխատելու հրամայական է առաջադրում։ Ապա եւ Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը Facebook-յան տեսաուղերձով կոչ արեց առավոտից հավաքվել Ստեփանակերտի վերածննդի հրապարակում և համաժողովրդական նոր շարժում սկսել։ Ինչպես երեք, այնպես էլ այսօր Արցախցին ապրում է Մայր Հայաստանը սրտում, գիտակցումով, որ Հայաստանի Հանրապետությունում ունի 3 միլիոն քույր և եղբայր։ Բայց դժբախտաբար 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Արցախցին զգաց մենակության դառնությունը։ Պատերազմից հետո Արցախցիները լավ էին պատկերացնում Մայր Հայաստանի խոցելի վիճակը և բազմաթիվ հարցերում մշտապես մնացել են զուսպ, սեփական զրկանքների գնով փորձել են զերծ պահել Հայաստանի Հանրապետությունը ճնշումներից, անել այնպես, որ մենք որևէ կերպ չդառնանք Հայաստանի համար խնդիր կամ նրա վրա ճնշման գործիք։ Բայց արդյունքում ստացել ենք նշաձողի իջեցում, Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելու հայտարարություն, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի անտեսում կամ անորոշություն, չերաշխավորված անվտանգություն, ֆիզիկական գոյության սպառնալիքներ, քաղաքացիական անձանց սպանություններ, թիրախավորման դեպքեր։ Այսինքն այդ ամենից հետո հայ ժողովուրդը խաղաղության նշույլներ անգամ չտեսավ և հիմա, երբ վտանգված է Արցախի ժողովրդի ֆիզիկական գոյությունը, պետք է վերագնահատման ենթարկենք մեր քայլերն ու հետագա անելիքները և զերծ մնանք հայկական Արցախն ու արցախահայությունը կործանման տանող քայլերից։ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը ևս հայտարել է, թե միանում է հանրահավաքին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում։ Որ սեպտեմբերի 2-ից իմ գալով Արցախ, ես և իմ բոլոր հապարակիցները ասում ենք մի բան, եթե մենք ուզում ենք ունենանք անվտանգ, ազատ, երջանիկ հայկական Արցախ, մենք պետք է պայքարենք դրա համար, մենք պետք է ունենանք մեր մեջ այդ կամքը և ոգին, որ ամեն ինչ անենք, որ Արցախ մնա հայկական։ Մենք իհարկե միանում ենք բոլորին, որոնք պատրաստ են այդ գործողության։ Վաղը ես կասեմ իմ խոսքը և վստահ եմ, որ մենք ամեն ինչ անելու ենք, որ դա լինի իսկական պայքար և ոչ թե իմիտացիա կամ մանիպուլյացիա։ Մենք ամեն ինչ կանենք, որ մենք բոլորս միանալով և կանելով ուսի իջադրում կողք կողքի իրար, մենք կարողանանք հասնանք մի բան, մեր ապագան, մեր ձեռքումը։ Եվ ես վստահ եմ, որ մենք կանցնենք այս դժվարին ժամանակաշրջանը, հաղթահարելու բոլոր դժվարությունները, բայց դրա համար մենք պետք է ունենանք ազնիվ, անկեղծ և պատրաստ ունենք բոլոր դժվարությունների։ Ու թեև նախկին պետնախարարն իր ուղերձում խոստացել էր իր խոսքն ասել վերածննդի հրապարակում, այսօր որևէ բառ չխոսեց։
Արցախի վերածննդի հրապարակում հանրահավաքը մեկնարկել էր վաղ առավոտյան։ Պետնախարար Գուրգեն Ներսիսյանն է դիմել Հայաստանին, Ռուսաստանին, միջազգային հանրությանը։ Ձեզ ինչ է անհրաժեշտ, ինչին եք դուք սպասում, ուզում եք այս հրապարակում մենք ամեն օր մարդկանց դիակներ ունենանք, որ արձագանքեք։ Մենք պատրաստ ենք անկեղծորեն ներկայացնելու բոլորին հատված կարմիր գծերը և պահանջելու անկեղծ ու պատասխանատու վերաբերմունք մեր ժողովրդի հանդեպ։ Մենք պատրաստ ենք տևական պայքարի։ Եթե այո, ուրեմն առաջարկում եմ հետքայլերի հետևյալ հաջորդականությունը։ Հիմա մենք բոլորս միասին ճանապարհվում ենք Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Ստեփանակերտի գրասենյակ, որտեղ պետք է հնչեցնենք մեր պահանջը։ Մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանն էլ հայտարարել է, թե շրջափակումը հասել է օրհասական կետի։ Մեր ժողովուրդը կանգնել է թերսնուցման, սովի, Ադրբեջանի կողմից անթաքույց իրականացվող էթնիկ զտման, բռնի հպատակեցման և ցեղասպանության իրական և անհերքելի սպառնալիքի ներքո։ Իրավիճակի մասին երկար չեմ խոսի, որովհետև խոսել եմ 7 ամիս շարունակ, ահազանգել եմ բոլորին, խոսել շատերի հետ, անդադար, ամեն հանդիպման ժամանակ զրուցակիցներիցս ակնկալելով հարգանք մեր ժողովրդի իրավունքների նկատմամբ, հարգանք մեր ժողովրդի կյանքի և սեփական հայրենիքում խաղաղ ապրելու իրավունքի նկատմամբ, ակնկալել եմ կարեկցանք, ըմբռնում այն ամենի, ինչ կատարվում է մեզ հետ, խոսել եմ խնդրանքով, խոսել եմ ցասումով, այսօր արդեն ահազանգի կոչնակը հնչեցնելու հերթական պահն է, որն այսօր այստեղ հավաքվելով բոլորս միասին պետք է անենք։ Ուրեմն դիմում է միջազգային հանրության բոլոր դերակատարներին։ Մարդու իրավունքներ ասում եք։ Ուրեմն ասեք ինձ, ես ինչպես նայեմ այս ժողովրդի աչքերին և ասեմ, որ իրենք էլ ունեն իրավունքներ։ Ես ինչպես նայեմ թերսնուցման մեջ գտնվող հղի կնոջ աչքերին, որի երեխան կարող է արատներով ծնվել։ Ես ինչպես նաև այն մայրերի աչքերին, որոնց օրվա ամենամեծ երազանքը իրենց երեխայի համար մի բուր միրգ կամ քաստրավենի քայթայթելն է։ Ես ինչպես նաև հերթերում կանգնած հազարավոր մարդկանց աչքերին, որոնք ժամերով հերթ են կանգնում մի բուր շաքարավազ կամ ձեթ ստանալու համար։ Ես ինչպես նաև 20,000 տարեցների աչքերին, որոնք օրվա հնապազորյա հացը հայթայթելու համար անմարդկային դժվարությունների միջով են անցնում։ Եվ վերջապես ես ինչպես նայեմ այս հողակտորի համար իր ամենաթանկը տված, զոհված մոր աչքերին, որը ահաբեկված հայացքով նայում է ինձ վախենալով, որ կկորցնի իրեն մնացած վերջին սրբությունը, զավակի գերեզմանը։ Պատասխանեք ինձ։ Հանրահավաքին մասնակցել են նաև նախագահ Արայիկ Հարությունյանը, կառավարության անդամներ, պատգամավորներ։ Այս ֆոնին չափազանց ուշագրավ է, որ հանրահավաքին չի մասնակցել Արցախի միասնական հայրենիք կուսակցությունը պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանի գլխավորությամբ։ Հավաքվածները շարժվել են Կարմիր Խաչի գրասենյակ, որտեղ հնչեցրել են պահանջը, այն է իրական ու օբյեկտիվ տեղեկություն փոխանցել միջազգային կառույցներին Արցախում ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Այնուհետև շարժվել են Արցախում ռուսական խաղաղապահ զորախմբի տեղակայման վայր, ռուս խաղաղապահներին ներկայացրել Արցախն ապաշրջափակելու և հումանիտար աղետի ընթացքը դադարեցնելու պահանջ խնդրանք, որից հետո հանդիպումը շարունակվելու է վերածննդի հրապարակում գրեթե ամենօրյա ռեժիմով։ Արցախում բոլորը չեն, որ այս քաղաքականությունը արդյունավետ են համարում։ Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախկին նախարար Հայկ Խանոմյանի գնահատմամբ, երբ երկրի իշխանությունը իր պարտականությունները կատարելու փոխարեն վերածվում է քաղաքացիական ակտիվիստի, սկսում է ցույցեր անել, գալիս է պետության վախճանը։ Ըստ Խանոմյանի, մարդիկ տարական գիտելիքներ չունեն պետության մասին, բայց այսօր Արցախի ճակատագիրն են փորձում որոշել։ Հենց այստեղից է գալիս ողբերգությունը։ Ուշագրավ է, որ Արցախում այս սրումը տեղի ունենում հենց բրյուսելյան եռակողմ հանդիպումից առաջ։ Միջանցքի ապաշրջափակման ժողովրդական շարժման ներկայացուցիչ Դավիթ Վանյանն այսօր ավելի վաղ մեզ հետ զրույցում նշել էր, այս շարժումով Հայաստանից ակնկալում են, որ բրյուսելյան հանդիպմանը լեզուն երկարի։ Ձեր ցույցը
այն իրականությունը, որպեսզի բոլորը տեսնեն, որ Արցախի 120 000 բնակչության փողեր են առանց գազ, առանց հաց, առանց դեղ և առանց ազատ շարժման իրավունքը։ Սա ոչ մի ըմբռնման միջազգային համընդհանուր, ոչ մի նորմաների մեջ չի մտնում, և պետք է մեր ձայնը բարձրացնենք, լսելի դառնանք ամբողջ աշխարհի համար, այդքանը երևի, ուրիշ ելք չենք ունենք մենք։ Արևմուտքի միջնորդությամբ ցանկացած հանդիպում սովորաբար արժանանում էր Ռուսաստանի բուռն հակազդեցությանը։ Երեկ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան մեղմ տոներով հայտարարել է, թե Մոսկվան աջակցում է ցանկացած կառուցողական միջնորդության, որը կհանգեցնի Բաքվի և Երևանի միջև խաղաղության։ Մինչդեռ Կարնեգի հիմնադրամի առաջատար վերլուծաբան Թոմաս Դե Վալը կարծում է, թե Ռուսաստանն ամեն ինչ կանի Բրյուսելյան հանդիպումը խափանելու համար, ինչպես խափանել է Բուլղարիայում Միացյալ Նահանգների միջնորդությամբ վերջերս նախատեսված Ստեփանակերտ Բաքու հանդիպումը։ Դե Վալը նշում է, որ գուցե Բրյուսելում որոշ հարցերի շուրջ հնարավոր լինի առաջընթաց գրանցել, օրինակ հաղորդակցությունների ապաշրջափակման հարցում, բայց Արցախի հարցում առաջընթացի հնարավորություն չի տեսնում։ Բրիտանացի փորձագետը ուշադրություն է հրավիրում այն հանգամանքի վրա, որ նախ զուգահեռ բանակցություններ են ընդանում մի կողմից Մոսկվայի, մյուս կողմից Միացյալ Նահանգների ու Բրյուսելի միջնորդությամբ, իսկ այդ կողմերի դիրքորոշումները չեն կարող համընկնել։ Դե Վալի համոզմամբ Ռուսաստանի ընդհանուր մոտեցումն այն է, որ Մոսկվան չի ճանաչի այն փաստաթուղթը, որը ստորագրվել է Ռուսաստանի սահմաններից դուրս։ Ուշագրավ մեկ այլ դրվակ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովն Ադրբեջանում Կարմիր խաչի ներկայացուցչության ղեկավարի հետ հանդիպմանն ասել է, թե Ղարաբաղի հայերի կարիքները բավարարելու համար Բաքուն չի բացառում Աղդամ Ստեփանակերտ ճանապարհով օգնություն ցուցաբերելու հնարավորությունը։ Միաժամանակ Բայրամովը հայտարարել է նաև բժշկական նպատակներով Լաչինով հայերի անցման հնարավորության մասին, եթե դա լինի Կարմիր խաչի միջնորդությամբ և անցակետի կանոնների պահպանմամբ։ Բաքուն օրեր առաջ էր կրկին փակել Լաչինի միջանցքը, Կարմիր խաչին մեղադրելով մաքսանենք ապրանք Լեռնային Ղարաբաղ տեղափոխելու մեջ։ Եվ այս պահին առաջարկում եմ դիտել իմ գործընկեր Սիրանուշ Պապյանի հարցազրույցը Արցախյան շարժման մասնակից հասարակական գործիչ Գագիկ Ավանեսյանի հետ։ Այս պահին կապ ենք հաստատելու Արցախ, զրուցելու ենք Արցախյան շարժման մասնակից, միջանցքի ապաշրջափակման ժողովրդական շարժման շտաբի նախաձեռնող խմբի անդամ Գագիկ Ավանեսյանի հետ։ Պարոն Ավանեսյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Ավանեսյան, այսօր համաժողովրդական շարժումը մեկնարկեց, մինչ այդ խոսվում էր, որ համաժողովրդական շարժում կլինի 15-ից հետո, երբ տեղի կունենան Բրյուսելյան հանդիպումները եռակող, բայց այսօր անակնկալ այդ շարժումը մեկնարկեց, ինչով է պայմանավորված։ Ենթադրում ենք, որ փորձում եք ինչ-որ ուղերձ տեղ հասցնել Բրյուսելյան հանդիպումից առաջ։ Միանշանակ դա հետ է կապված, բայց ճիշտ չէ լինի, որ ասենք շարժումը այսօր է մեկնարկել, որովհետև մոտ ամիսու կեսա արդեն նախաձեռնող խումբը զբաղվում է դրանով, որ այդ շարժումը նախապատրաստի, ժողովրդին իրազեկենք, ներկայացնելով ուղղման ձևերը, ոնց պիտի անենք, որ միջանցքը բացվի։ Հիմնական նպատակը, բնական է, հենց շարժման անվանում ինքը ասում է, միջանցքի 5 կիլոմետրանոց սովայնությամբ միջանցքի բացում։ Անցակետ ընդեղից պիտի անվի այդ միջանցքում, որը մի ադրբեջանական զինվոր չպիտի լինի։ Ու այս ընթացքում մենք ահագի մարդկանց հետ ենք զրուցել, նաև իշխանական որոշ տևերի հետ բացատրում էինք, որ միակ ելքը սա է, նաև այդ որ ասում ենք, որ պիտի մի քիչ ուշ սկսվեր, ներս չի եղել, հստակ ներս չի եղել, որ 16 կամ 17 պիտի սկսվեր, չէ, մենք քննարկում էինք այն տարբերակը, որ մինչև հանդիպումը լինի,
Բայց որոշ, ասենք, իշխանությունները խնդրեցին, որ որոշ ինֆորմացիա գալու համար, ասենք, պիտի ինֆորմացիա նոր գա, միգուցե մի երկու օր սպասենք, հանդիպումից հետո, բայց եղավ այն, որ ոնց որ մենք պլանավորում էինք, հենց էլ եղավ, ճիշտ միջև հանդիպումներ, որովհետև ցանկացած հանդիպման Ադրբեջանը պատրաստում է, տեսնում է սադրանքով, շփման գծում իրավիճակը սրելով, մենք պիտի արտանանայինք քայլը, որպես մեր ձայնը հասանելի լինի, թե ամբողջայնությամբ, թե Նիկոլ Փաշինյանի ոտի տակ միած սեպ տնենք, վերջապես, որ ինքը կարողանա հայկական շահերը դեռ ավելի ամբողջ պաշտպանի ու պահպանի։ Դրա ամեն ինչ լավ ստացվեց, որ այսօր եղավ։ Արցախի պետնախարարը իր ուղերձում նշում էր, որ 44-օրյա պատերազմից հետո Արցախը միայնակ է մնացել, այստեղ կոնկրետ այսպես մեղադրանքներ չկան Հայաստանի իշխանություններին, եւ ինչ է ակնկալում այսօր Հայաստանի իշխանություններից, ի վերջո ինչ պիտի անեն, որ չեն անում, պարոն Ավանեսյան։ Գիտեք, մենք այդ հարցը ստեղել ենք շատ քննարկում, Հայաստանի վիճակը մենք հասկանում ենք, ու այսօրվա Արցախցիների դիմանալը, դիմակայելը, հենց կապված անդրանալ, դա մեր ումար ենք ուզում ներդրացնել ենք, ասենք Սյունիքի պահպանման, Զանգեզուրի միջանցքը զորով որ բացել, զիջումներից զերծ մնալու համար, մենք հետի վիճակ հասկանում, Հայաստանից մենք ակնկալում ենք քաղաքական աջակցություն առաջի հերթին, միջազգային հարթակներում ավելի ճիշտ, ավելի խոր, ավելի հստակ և խիզախ քայլեր անել, նույն ասենք միջազգային դատարանի որոշումը ոչ թե նորից դիմել դեղ անցակետ անելու համար, այլ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմել, ով պիտի որոշի, ոնց են այդ վճիղը իրականացնելու, դա է նաև հրապարակային այդ հայտարությունները Արցախի վերաբերյալ, Արցախի շուրջ, իբրև պատասխանատվությունը միայն ռուսական խաղապանների վրա է, և մեր, ասենք, մենք պիտի մեր հույսերին լինենք, դա չէ մի քիչ ընդունելի, որտեղ հայկական պետությունը, Հայաստանի Հանրապետությունը երաշխիք է ցանկացած հայի երկրագնդի վրա, ցանկացած հայի անվտանգության կյանքի համար, պիտի հենց պետությունը իրեն տենց պիտի պահի, այդ հարցերն է, որ պիտի հստակեցվի, ասվի, բայց հարցի այն ձևով որ դրվում է, որ Արցախը պիտի Ադրբեջանի հետ բանակցի, մեզ համար որիվ ընդունելի է, ու մենք էլ ենք այդ բանի կողմակից, բայց իշխանությունները, Արցախի իշխանությունները կողմ չեն, պարոն Ավանեսյան, Արցախի իշխանությունների համար ընդունելի չէ, ես չեմ ասել, որ Արցախի իշխանությունները ասեն, որ ընդունելի չի բանակցելը, բանակցելը սա ֆորմատի մասին է զրույցը, ինչ պարամետրերով պիտի բանակցենք, նախ միջազգային երաշխիքների ասելով, ինչ է ենթադրվում, ինչ հարթակում է քաղաքական հարցերը քննարկելու, նաև միանշանակ մենք պարզ միշտ էլ ասել ենք, որ Արցախի ճակատագիրը պետք է որոշեն Արցախի բնակչությունը, այլ ոչ թե ինչ-որ դրսից որևէ մեկը, Արցախը ռեզերվացիա չի, պարոն Ավանեսյան, ինչ-որ մեկը մի քանի հոգով նստեն, որոշեն մեր սահմանները, պարոն Ավանեսյան, որն է լինելու ձեր քայլերի հաջորդականությունը, նկատի ունեմ վաղը, եթե Բրյուսելում ցանկալի արդյունքի չհասնեք, միջանցքը շարունակի փակ մնալ, ինչ եք անելու, 120 000 բնակիչներով շարժվելու եք Լաչինի միջանցք? Ոչ, միանշանակ ոչ, ամեն մեկը պիտի իր գործով զբաղվի, շարժման
հիմնական ասենք կարգախոսներից մեկը նաև որ ամեն մեկը իր գործը անի, ազգային ժողովը իր գործը անի, կառավարությունը իր գործը անի, մենք էլ ամենք մեր գործը, զինվորականները պիտի իրաց դիրքերում մնան, գյուղացին պիտի իր գործով զբաղվի, մենք բավական է ռեսուրսներ ունենք, աշխատանքը կորցրած մարդիկ, որ ես ամուսնային գործը, մենք տես մեծ քանակ է չեք պատրաստում, պլանավորում, երևի 5000-ի չափ միգուցե ապրել, մնացածը հակառակը, ներս չպիտի լինի, որ ունքը դզելու համար փոխային աչքնել ասենք հանե, այսինքն շարունակելու եք բնականոն աշխատանքը առօրյան, պարզապես զուգահեռ նաև այսպիսի շարժում ակցիա իրականացնելով։ Գիտեք, բնականոն աշխատանք չկա, ընդհանրապես Արցախում այսօր օրը ի՞նչ աշխատանք, որի կանված արդյունաբերությունը, ասենք բժիշկներն են աշխատում, զինվորականներն են իրաց գործը անում, ասենք այդ էքստրեմի սուրբեքի ասկտարայությունների աշխատողներն են հիմնականում աշխատում, ու գյուղացիները բնականա ամառա իրաց հարցերն են անում, մենք պիտի նենց անենք, որ մի ողորդի չվնասենք, որովհետև մենք չենք իմանում ինչքան տևելու հալա մեր շրջապատումը, մենք պիտի մեր ներքի ռեսուրսները ապահովենք սնունդի, բայց հիմնական բանդա է, որ մեծ քանակով, մեզ համար մեծ քանակով, Արցախի համար շարժվելու է հակառակ կամուրջի մոտ, անցակետն տեղը հանենք, հիմքում ինչ է, հիմքում դա է, կա միջազգային դատարանի որոշում, ցանկացած դատարանի որոշում պետք է իրականացվի, հիմա եթե այն կառույցը, որը չի իրականացնում, դա ներկապային ռուսական խաղապահ զորքն է, մենք եք պարտավոր դա կնականեք ու դա լինելու է օրինական։ Օրինակ նույն Սահումյան Թեգերյանի օրինակը ինչի են իրան ապարացել, որովհետև Թուրքիայի դատարանը որոշում էր կայացած Տալայատի մահապարտներ վերաբերյալ։ Հիմա իրանք չեն անելու, մենք ենք գտնում, կամուրջը բացենք, անցակետը բացենք։ Շնորհակալ եմ, պարոն Ավանեսյան։ Ձեզ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ զրուցում էինք Արցախյան շարժման մասնակից, միջանցքի ապաշրջափակման ժողովրդական շարժման շտաբի անդամ Գագիկ Ավանեսյանի հետ։ Կհանդիպենք։